Լուսինե Ազարյանն ու Քրիստինա Սիմոնյանը 1 տարի առաջ են հանդիպել։ Ամերիկյան դեսպանության կանանց մենթորական ծրագրի հաջողված զույգերից են։ Լուսինե Ազարյանն օպերային երգչուհի է Վիեննայի կամերային օպերային թատրոնի մեներքիչներից։ Լուսինեն կոնսերվատորիայի նախկին ուսանող է, երաժշտական կրթությունը կիսատ թողեց ու անցավ բիզնես հմտությունների ուսումնասիրության։ Կայացած ու կես ճանապարհին հայտնված երգչուհիների հանդիպումը շատ հարցերի պատասխան տվեց։ Մարդ այն չէ, ինչ կարող է լավ անել, մարդ այն է, ինչ չի կարող չանել։ Դա ամենամեծ գաղտնիքն է ընտրության որ մեկը։ Հիմա Քրիստինան չի կարող չի երգել ամեն դեպքում, ինքը այդ հարցին պատասխանեց։ Լինում է, չէ, որ մայրիկին չես ասի, բայց ինչ-որ մեկը հաստատ կարիքը կա, որ դիմես, Լուսինեն այդ մարդն է, ում ես միշտ կդիմեմ։ Կանանց մենթորինգը ԱՄՆ դեսպանատան կատարմամբ տարիների պատմություն ունի։ Այս անգամ 60 զույգ է ձևավորվել։ Իրենց գործում հաջողակ կանայք կուտակած փորձն ու գիտելիքներն են փոխանցում սկսնակներին։ Հասմիկ Սահակյանն այստեղ էր, երբ մեկնարկեց ծրագիրը, շարունակում է նաև այսօր։ Ամեն անգամ մենթոր-մենթի համագործակցությունն ավելի լավ է ստացվում։ Այս անգամ նրա մենթին Սոնա Բալոյանն է։ Սոնայի հետ մենք շատ կարևորագույն հարցերի շուրջ ենք կենտրոնացել հենց ամենասկզբից, բայց դա մասնագիտական կողմնորոշումներ։ Շնորհակալ եմ մեր բոլոր մենթորներին իրենց ժամանակի ու փորձը կիսելու համար, խորհուրդների ու հայ կանանց հաջորդ սերնդի համար կատարած ներդրման համար։ 100-ից ավելի մենթոր մենթիներն ու մյուս մասնակիցներն ամփոփում են 2016-17 թվականի ծրագրի արդյունքները։ Բոլորը վստահ են մեկ հարցում՝ կապը նրանց միջև ծրագրով չի ավարտվի։ Նելի Հարությունյան, Արմեն Շահոյան, ԺԱՄ լրատվական։